Բարձրագույն դատական խորհրդի նպատակը միայն պատժելը չէ, ոլորտից պետք է արմատախիլ անել անորակությունը։ Վեթինգի անհրաժեշտությունը տարիներ շարունակ եղել է, անգամ փաստաբանական միջավայրում է նկատվում դրա կարիքը, կարծում է բարձրագույն դատական խորհրդի նախագահը։ Մարտի 1-ի դեպքերից հետո հարյուրավոր անգամ մարտիկ հայտնվեցին կալանավայրերում, հազարավորները ենթարկվեցին վարչական, ոստիկանական, հարկային, մաքսային եւ այլ տերորի եւ այլ եւայլը։ Ну ես մոտավորապես նվեր ունեմ մի քանի հազար մարդ միայն արտագաղթեց այդ հետապնդումների արդյունքում եւ այլն։ Եվ իհարկե զտելու, մաքրելու խնդիրը ծագել է նաեւ այդ ժամանակ։ Այն որ դատաիրավական ոլորտը բարեփոխումների կարիք ունի, հաստատում են նաև փաստաբանները։ Խնդիրներն ու կարիքները շատ են, ընդհանուր առմամբ գլխավոր խնդիրը մեկն է՝ դատարանների նկատմամբ հասարակության վստահության պակասը։ Մարդիկ դատարան դիմելուց հետո հիասթափություն են ապրում, որտեղ իրենց խնդրի արդյունավետ եւ արագ լուծում չեն ստանում։ Ինչն է խնդիրը, պետք է գումար ծախսվի։ Դատաիրավական բարեփոխումների ամենակարևոր հանգամանքը պետք է չխնայվի պետական ռեսուրսը դատական համակարգի բարեփոխման եւ արդյունավետության բարձրացման վրա։ Պետք է ավելացվեն դատավորների հաստիքները, պետք է մեծացվեն դատավորների աշխատանքային հնարավորությունները։ Դատաիրավական ոլորտի բարեփոխումը պետք է սկսել հենց վեթինգով։ Այս հարցում փաստաբանական համայնքը երկու թևի է բաժանվել։ Մի մասը կարծում է, որ պետք է կոշտ քայլերի դիմել, դատավորներին ամբողջությամբ մաղել ու նոր նշանակումներ անել, մյուս մասը հակված է համակարգը առողջացնելուն։ Եթե նորմալ գործում է այսօրվա այդ զտման եւ բարեվարկության ստուգման եւ բարձրագույն դատական խորհրդի կողմից իրականացվող լիազորությունները, եթե դրանք իրականում տեղի ունենում, դատական համակարգը գնում է առողջացման։ Մեկ վատ անվորակ դատավորի համակարգից զտման արդյունքում բուժվում է, տաբուժվում են եւ ավելի սթափ են սկսում իրականացնել արդարադատություն հարյուրավոր դատավորներ։ Բոլոր իշխանությունների օրոք դատավորները կաշկանդված են եղել։ Դա անարդար վճիռ կայացնելու պատճառներից մեկն է, կարծում են մասնագետները։ Բոլորս գիտենք, որ դատական համակարգում գրեթե պատահական մարդիկ չկան, եւ այսպես թե այնպես այդ մարդիկ փոխկապակցված են օրվա գործող իշխանության հետ։ Որոշ փաստաբանների պնդմամբ դատավորների բարեվարկության հարցը գործող սահմանադրությամբ կարգավորել հնարավոր չէ։ Այդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։